Հիմա հավատում ես ինձ։ Հավատում եմ, բայց իմ հավատալը մեծ հաշվով ոչ մի բան չի փոխում։ Լավ, սենց անենք։ Հիմա գնանք բաժին, դու ցուցմունք կգրես Բեկի դեմ։ Հետո ես քեզ անձամբ կտանեմ տուն ու կապահովեմ քո անվտանգությունը։ Չի լինի տենց։ Ինչը չի լինի, Դավ։ Սյուզին ցուցմունք չի լինի այնքան ժամանակ, մինչև դուք այդ ոստիկանին չեք բռնել։ Հասկանում ես ինչ ծավալի աշխատանքի մասին ես խոսում։ Դրա համար ժամանակ է պետք։ Մենք կսպասենք, ոչինչ։ Ես չեմ կարա սպասեմ, Դավ։ Ստիպված ես, Վարուժ, որովհետև հիմա ամենակարևորը Սյուզի անվտանգությունն է։ Իմ համար էլ է նրա անվտանգությունը ամենակարևորը, բայց Բեկին րոպե առաջ պետքա ձերբակալել։ Դե ես իմ ասածն արդեն ասեցի։ Տղեկ, այսքան ժամանակ պայքարել եք այդ չարիքի դեմ, ընկերներ եք կորցրել, բայց հիմա հենց ռեալ հնարավորություն կա նրան ձերբակալելու, հրաժարվում եք էդ անել։ Հələ մի վայրկյան, Վարուժ։ Դավ, ես հասկանում եմ, որ դու վախում ես Սյուզիի համար։ Այդ դեպքում կարող է Սյուզին մնա մեր հետ։ Իսկ իմ հարազատները, նա խոստացավ, որ կսպանի, եթե ցուցմունք գրեմ։ Եթե ես ուշադրություն դարձնեի իմ դեմ ուղղված բոլոր սպառնալիքներին, ինձ մի 100 անգամ արդեն պիտի սպանած լինեին։ Բայց ոնց տեսնում եք, ողջ առողջ էստեղ եմ։ Հա, բայց այդ շատ ռիսկային է, Վարուժ։ Մանավանդ հիմա, որ Սյուզին հղի է։ Այսքան սպասել ենք, մի քիչ էլ կսպասենք, մինչև այդ կռիսին չեք բռնել դուք։ Ու այս իմ վերջնական խոսքն է։ Հաստատ։ Հաստատ։ Լավ։ Ես չէի ուզում։ Դուք ստիպեցիք։ Ինչ ես անում։ Զանգում եմ բաժին, գան բոլորիդ տանել։ Արդեն բոլոր չափերն անցաք։ Անջատի հեռախոսը։ Գժվել ես, Համո, ինչ ես անում, իջացա զենքը։ Անջատի։ Համո, իջացրու զենքդ։ Կրակի։ Հանգստացի քլը սաղդ։ Էս հարցը ուրիշ լուծում ունի։ Ես քեզ կզանգեմ։ Ուրեմն հիմա ուշադիր ինձ լսի, Սյուզի։ Քեզ մինչև առավոտ ժամանակ եմ տալիս։ Ինքնակամ գալիս ես բաժին ու ցուցմունք ես գրում։ Հակառակ դեպքում ես կգնամ հորդ մոտ ու ամեն ինչ կպատմեմ նրան։ Կպատմեմ ոնց ես պաշտպանում մարդասպան ամուսնուտը իր ընկերներին։ Կպատմեմ ոնց ես հրաժարվում ցուցմունք գրել մարդասպանի դեմ, ով տասնյակ մարդու կյանք ա խլել։ Դե տեսնեմ այդքանից հետո հայրդ ոնց կվերաբերվի քեզ։ Խնդրում եմ, պետք չի։ Վարուժ, պետք չի Սյուզի ծնողներին խառնել այս գործին։ Դուք եք խառնել, Դավ։ Ես ձեր թշնամին չեմ ու բազմիցս էդ ապացուցել եմ։ Բայց հիմա ես թույլ չեմ տա, որ ձեր պատճառով Բեկը մնա ազատության մեջ։ Ես մինչև առավոտ ժամանակ։